Ռուսները հրթիռակոծությունների նոր շարք են սկսել հարվածելով Ուկրաինայի ամբողջ տարածքին բազմաթիվ քաղաքների։ Թիրախում կենսական ենթակառուցվածքներն են, Ուկրաինան հոսանքազրկվում է, ջրազրկվում, Կիևում արդեն հերթ են կանգնում խմելու ջրի համար։ Ռուսաստանը սկսել է ակտիվ կիրառել անօթացուներ, դրանցից մեկը խոցել են ուկրաինացի ճանապարհային ոստիկանները։ Պայթում են նաև բնակելի շենքեր, զոհվում են խաղաղ բնակիչներ, ուկրաինացիները պատասխանում են Ռուսաստանի Բելգրադ քաղաքին հարվածելով, սա արդեն Ռուսաստանի տարածքում է, այստեղ նույնպես մարդիկ են տուժում։ Կատաղի դիմակայությանը զուգահեռ կողմերը փոխանակվում են գերիներով, դա անում են հավասար թվով գերիներ փոխանակելու սկզբունքով, բայց վերջին փոխանակումը առանձնացել է նրանով, որ գերությունից ազատվել է 108 ուկրաինուհի։ Ми ні про кого з наших не забуваємо, усіх маємо повернути. Менк ոչ ոքի չենք մոռանա, բոլորին կվերադարձնենք։ Ես շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր ավելացնում են մեր փոխանակումների ֆոնդը, որքան շատ գերի վերցնենք, այնքան շատ գերի կազատենք։ Երկու բանակներում էլ կան բազմաթիվ հայեր, Վլադիմիր Պուտինը 23-ամյա բուժքույր Քրիստինե Թորոսյանին պարգևատրել է վիրավորների փրկության համար։ Նախորդային միության հերոս Խաչատուր Թազայանի ծորնուհին է։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։